Ֆինանսական ճգնաժամի ֆոնին Կիպրոսը փորձում է դյուրացնել քաղաքացիություն ստանալու գործընթացը։ Նիկոսիան պատրաստ է քաղաքացիություն տրամադրել բոլոր այն օտար երկրացի ներդրողներին, ովքեր վերջին ֆինանսական ճգնաժամի հետևանքով կորցրել են ավելի քան 3 միլիոն եվրո։ Այս մասին հայտարարել է երկրի նախագահ Նիկոս Անաստասիադիսը։ Միևնույն ժամանակ քաղաքացիության համար կարող են դիմել բոլոր նրանք, ովքեր արդեն ճգնաժամից հետո կղզու տնտեսության մեջ ներդրել են 3 միլիոն եվրո։ Ավելի վաղ քաղաքացիություն ստանալու համար անհրաժեշտ էր ներդնել 10 միլիոն եվրո։